Kırmızı kesen tüm sana ama. İnci. Deyin kuzma vur koçerane ka. Դուք չեք ուզում։ Չէ։ 100 տարվա ընկերները մի լավ կրվեցին, իրարից նեղացան, մեկը թողեց գնաց։ Պատճառը քաղաքականությունն է, Քոչարյան թե Փաշինյան։ Սաղինը ճամփուեմ դնում։ Քարոզ եմ անում, որ Փաշինյանը պետք է լինի։ Ինչի՞։ Ո՞նց անի։ Դինեք տարվա մեջ ճագի փոփոխություն եղավ։ Իսկ այս տղամարդն ասում է, էլ ոչ մի քարոզ չի կարող իր վրա ազդել։ 3 տարի առաջ էլ Փաշինյանի քարոզներ լսել, հրապարակում Նիկոլ Վարչապետ բղավել։ Հիմա խոստովանում է, 76 տարեկանում կարողացել են խաբել իրեն։ Ես ուզում եմ երեխաների ապագան ստեղ լավը լինի, բայց հակառակ բանը ստացվեց, էլ ո՞նց ես կընտրեմ։ Ու խաբի ժողովրդին մենք էլ խաբվել, ես էլ խաբվեցի, ամեն ինչ քանդեց, երկիրը քանդեց, մեր երեխաների, թոռների ապագան քանդեց։ Ազգովի են խաբվել, այս կինն է ասում, 2018-ին այնքան սպասելիքներ ուներ։ Կոնկրետ ես ինքս հավատացել եմ ու կոնկրետ ես ինքս սպասել եմ բարեփոխումներին, լավ, դրականը դեպի ամեն բնագավառում, հասկանում եք, բոլոր բնագավառում սպասել եմ, բայց այսօրվա դրությամբ մենք գնացել ենք ավելի հետ, քան աճել ենք։ Այսքանից հետո, եթե մարդ ընտրի իրան, այսինքն Նիկոլ Փաշինյանին, ես կարող եմ ասել անունը պարզ, ուրեմն ուղակի խելքով չի մտածում։ Որպես քաղաքացի, որպես 12 զոհ տված քաղաքացի, պահանջում եմ Փաշինյանի հրաժարականը, եթե ամոթ ունի։ Թողեք աշխատեն, մյուսն է հակադարձում, 3 տարին ինչ է։ Էլի նորմալ անելու, թողեք հլը մի տարի էլ չի աշխատեն նորմալ, կորոնան հանենք, պատերազմը հանենք, ինքը նորմալ մի տարի էլ չի աշխատել, գուցակցություն է։ Թողեք թող աշխատեն։ Եթե դրական ինչ-որ փոփոխություններ միջև որոշ չի արել, ոչ մի արդյունք չենք տեսնում, միայն զուտ բանը, հիասթափություն ենք ապրում, այսօր մեր երկրում ապրելով, օր-օրի գնում ենք դեպի վատը, ոչ մի աճ չկա։ Նախկինները ավելի լավ են, քան նորերը։ Նորերի չեմ կարող ասեմ ու մտընտրեմ, եթե ելնեն էլի, Քոչարյանը։ Ավելի լավ է, կոպիտ ասեմ, թող ներեն, իմ հինգել է ինձ ուտի, քան թե ինքը ինձ ուտի։ Իմ հինը գիտի ինքը ինչ պիտի անի, իմ հինը գիտի ոնց ինձ պաշտպանի, բայց ինքը չի իմանա ոնց ինձ պաշտպանի, այլ ինձ կտա թուրքի ձեռը, կասի գնա տալիս եմ, որ իմ երեխեն լավ ապրի։ Գայանե Բալայան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։